վերջին օրերի քաղաքական, առավելապես ներքաղաքական իրադարձությունների շուրջ կզրուցենք ազգային ժողովի հանրապետական խմբակցության падգամավոր Լևոն Մարտիրոսյանի հետ։ Բարև ձեզ, բան Մարտիրոսյան, եւ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բան Մարտիրոսյան, մենք ունենք 1.5 օր ընթանում է Հայաստանի վարչապետի պաշտոնে զբաղեցրած անձին Կարեն Կարապետյանին այսօր առաջին անգամ հարցրած նաև լրագրողերին պատասխանել լրագրողների հարցերին, տարատեսակ հարցերի, նաև падգամավորների, ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ։ Այն հիմնավորումները, որոնք անթիալ շափատ ծերվում էին որպես կառավարության փոփոխություն, փոփոխություն, կառավարության կազմը, կառավարության ղեկավարին փոխելու որպես տրամաբանական պատճառաբանություն Ա կարծում եք, որ իսկապես հասունացել է մի վիճակ, որ անձերին փոխելով հնարավոր կլինի իսկապես վիճակ բեկել, վիճակ փոխել եւ այն իրադարձությունները, որոնք արavelապես ամրան ընդհացքում տեղի ունեցան Հայաստանում, սա իրապես համարժեք պատասխան է այդ իրադարձություներին, հասարակության սпасումները, հասարակության ակնկալիքները արագ լուծելու համար հասկանալի ես կարծում եմ որ եւ հանրապետության նախագահի ելույթում ՀՀԿ խորհրդինիստի ժամանակ այդ ձեր թված հարցերի շատերի պատասխանը կար եւ նախորդ վարչապետի Հովիկ Աբրահամյանի ելույթում որոշ պատասաներ կային եւ նորանշանակ վարչապետի ելույթում նույնպես և վերօհիշալ նիստում եւ այսօրվա ազգային ժողովի նիստում որոշ պատասխանել ձեր տված հարցերին կար նախագահը նշեց որ համառադրական փոփոխություններից հետո նոր սկիզբը ինչպես դա ասվում է կամ այս փոփոխությունները սակի պարտադրված են հենց համառադրությամբ համառադրության նոր տեքստով ապրիլյան պատերազմը վերջին իրադարձությունները ամառվա ընթացքում միգուցե դրան հետաձգեցին, բայց այդ փոփոխությունները համակարգային փոփոխություններն էին։ Հովիկ Աբրահամյանը ինչ է խանգարում, օրինակ նոր ցամանադրության համահունջ, օրինակ կամ այդ ցամանադրության շրջանադարձը ասում որ Հովիկ Աբրահամյանի ելույթի մեջ որոշ պատասաններ դրվեցին, որ ինքը կարծում է, որ այլոց ը չի կարողանում այնպեսի արդյունքներ ապահովել, որ ինքը հենց ցանկանում էր եւ նոր մարդիկ Ես դուք կարծում եք այնք, որ նոր մարդկանցով այդ արդյունքները հնարավոր կլինի Ես հուշում եմ եւ ոչ միայն ես, այլև կարծում եմ <յդ> հասարակությունը Որովհետեւ նույնիսի հույսեր դուք ունեիք երբոր Տիգրան Սարքիսյաններ հրաժարեցվում եւ Հովիկ Աբրահամյանը գալիս էր դառնում այեր ձեր նոր վարչապետը Ես դե գիտեք ինչ այստեղ գախտնի որևէ բան չկա մարտիկ միշտ էլ պետք է փոխվեն, ամփոփոխական մարտիկ չկան, չի դամ հավերժ պաշտոնյաներ չկան եւ չպետք է լինեն։ Բայց Հայաստանը այդքան ժամանակ ունի, որպեսզի նոր մարտիկ գան եւ օրինակ այդքան ժամանակ տանեն, որովհետեւ Հայաստանը ունի այնպիսի խնդիրներ, որոնք սովորական երկրները գուցե դրա համար դրա համար համակարքային փոփոխություններ են պետք և քաղաքական առումով դրանք բխում են համանդրությունից և նույնիսկ եթե չբխեն այդ փոփոխությունները պետք են տնտեսության մեջ պետք են իսկապես լուրջ փոփոխություններ այսօր նորանշանակ VARCHAR-ը դրանց մասին խոսեց երկнена ասած որ դեռ քանի որ կառավարության ծառայությունն ակտիվացված չէ ինքը չի կարող խոսել մանրամասնությունները բայց որոշ ազդանշաններ տվեց բայց ինքը ենթվելու է կառավարության նախորդ ծրագրի վրա ինքն ասած որ որոշ այսինքն օկտագորցելու է նախորդ ծրագրի չգիտեմ որքան մասը բայց կնախորդ ծրագիրը հաշվի է առնվելու ես ասում եմ ինքը ինչի ասում բայց ամեն դեպքում այս փոփոխությունները իսկապես առանձնահատկն են եւ որքան արագ այդ փոփոխությունները տեղի ունենան և տտեսության բնակարը բնակարում եւ քաղաքական համակարգում այդքան լավ վարչապետն ասած որ շատ արագ փոփոխությունների մասին խոսել անհնար է այսինքն թե այսի սпасելիքներ որเปզի չլինեն, չունենան, բայց որ համապատասան ազդակներ, սիգնալներ, համապատասխան տեսլական կներկացվի, թե ինչպես է նոր կառավարությունը պատկերացնում փոփոխությունները եւ ընդհանրապես։ តա մտնոլորտը փոխի։ Վստահ եմ, որ այո եւ վստահ եմ, որ արդեն իսկ փոխել է իմ տպավորությամբ վարչապետի նշանակումը, Կարեն Ղապեցյանի նշանակումը վարչապետի պաշտոնում չափազանց դրական է ընդունվել և հասարակական լայն շերտերի շրջանում ընդհանրապես եւ քաղաքական դաշտում մասնավորապես նույնիսկ եթե այդ մասին տարբեր քաղաքական ուժեր չեն բարձրաձայնում, բայց գոնե իմ տպավորությունը այդ մասինն է, որ դա իսկապես դրական է։ Սերսարքսյանը հանրապետական կուսակցության խորհրդի նիստում մի այլ արցանագրում էլ արեց, որ այլևս մենք պետք է ապավինենք ոչ միայն մեր ներքին ներուժին, կուսակցական, ուրեմն հնարավորություններին, այլև Հայաստանի արչեվկանգնած մարտարավերերին համարժեքորեն պատասխանելու համար պետք է ապավինենք նաև համահայկական, ուրեմն հնարավորությունների եւ կարողություններին։ Ստացվում է արդյոք, որ գուսակցյունը այլևս կամ Հայաստանում մենք չունենք համարժեք այնպիսի բանիմաց տեխնոկրատներ, ովքեր իսկապես կկարողանան այն ը ուղղակի պատասխանել այն մարտարավերներին, որոնք կան եւ համահայկական ներուժ ասելով արդյոք նկատի ունե՞ք բացառապես ռուսաստանը թե հնարավոր է որ հայաստանի իշխանությունները մանդատով ոչ թե ինչ որ մարդ կանց գնալ եւ սփյուռքի համայնքներում անդիտի ընթարկել այնպեսի ուրեմն գիտալիքներով ու բանի մած մարդկանց ովքեր կգան եւ իսկապես մրցունակ միջավայր կստեղծեական հաստատել է պրոֆեսիոնալ կադրերի կարիք պահանջարկ միշտ էլ կա եւ այսօր նաեւ վարչապետը այդ մասին խոսեց իհարկե հայաստանի նման երկիրը ունի պրոֆեսիոնալ կադրերի պահանջարկ բոլոր բնագավառներում բայց այդպիսի պահանջարկ ունեն նաեւ ամենամեծ ու զարգացած երկրները ինքնասած որ Նյու Յորքում կա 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 էլ կամ մասնագետների կարիք Մոսկվայում էլ եւ առավել եւս Երևանում։ Դա փաստ է։ Այսինքն եթե Մերս-Փյուրքում կամ նույնիսկ Փյուրքից էլ դուրս օտար երկրա ինչ որ մարտիկ լինեն, ինչ որ մասնագետներ, որոնք որ կարողանան ոկնել Հայաստանին կամ այդպիսի ցանկություն ունենան, բնականաբար նրանց ներուժը պետք է օգտագործվի։ Ինչ կոնկրետ անուններ կլինեն ես այս բանին պատրաստ չեմ ասել, դա ես չեմ որոշելու, նոր նշանակ վարչապետը նախագահ իհարկե կվորոշեն, բայց որ այդպիսի հնարավորություն կա լինելու եւ եւ դա պահանջված է սա փաստը եւ սա միայն կարելի է որ չէ կարելի է ենթադրել որ դա քուսակցական պատկանելությամբ չի համապատկվում եւ դա չի լինելու պահանջը այսինքն բոլորովին բաց ձեզանից դուրս նայե աշխարհ տեսնելու չէ մեկեկ հարցերը չի քարնենք խոսքը գնում է այս պահին կարարորության ձևավորման մասին կարարորությունը պետք է զաբավարվի Պենբելով ազգային ժողովում ելած մեծամասնության վրա։ Այո։ Այսինքն, կուսակցական պատկանելությունը, եթե նկատի ունեք, դա է հանրապետական խմբակցությունը եւ դաշնակցությունը մեծամասնություն, բայց պարտադիր չէ որ բոլոր նախարարները լինեն այս կամ այն կուսակցության անդամներ կամ ընդհանրապես կուսակցական լինեն, առաջին հերթին եւ এলՄ կրկնում Վարչապետ այդ մասին խոսեց հաշվի առնելու պրոֆեսիոնալիզմը մարդու։ Եվ իսկ եթե այդ մարդը այդ պիսի մարդիկ կամ գործող ղուսակցներում կառավարող ղուսակցնում կամ այլ ղուսակցնում ուրեմն շատ ավելի լավ։ Ա, Կարեն Караเปτιαնն ասում էր 2011 թվականին լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում որ ինքը քաղաքական գործիչ չէ, ինքը լավ քաղաքային տնտեսության մասնագետ է, լավ վարչարար է։ Ա կարծում եք, որ Հայաստանի վարչապետը առավելապես, եթե մենք խոսում ենք նոր զամանակդրունից եւ նոր զամանակդրության շրջանակներում այսպիսի փոփոխություններ ֆունդամենտալ փոփոխությունների գնալու սերսարքյանի հանձնարարության մասին կարող է լինել ոչ քաղաքական մարտ դոն վարչապետը քաղաքական քաղաքական մարտ է, այլ հարցը որքան երկար է իր քաղաքական գործունեության որ փորձը, որքան մասնագիտացած է հենց քաղաքական համակարգում աշխատելու, դա այլ հարց է, բայց որ վարչապետը չի կարող քաղաքական մարտ չլինել և չի կարող քաղաքականության մեջ լինել, դա փաստ է, նույնիսկ ոդ ցանկության դեպքում չի կարող այդպես լինել, դա համանացին համանդրությունից է բխում։ Այսինքն Կարեն Караպետյանը գոնե այս փուլում ստիպված է լինել ու հաշվի նստել եւ սեփական կուսակցության եւ սեփական թիմի այսինքն okay. պետք է ընդգրկվի ընդհանուր <coughs> ղորցընդհացի մեջ որպես լիարժեք օրեն նաեւ քաղաքական իրաթոներ։ Իհարկե, հայաստանի հանրապետության վարչապետն է դրանից բխող իր լիազորություններով, իրավասություններով, իրավունքներով <coughs> եւ պարտականություններով, այսինքն պետք է լավագույնս կատարի իր պարտականությունը որպես վարչապետ։ Պան Մարտիրոսյան, տեսակետ կա, որ նրա նրա ղորցնությունը դրական կգնա։ Կարեն Կարապետյանը, որը 98 թվականից Հայաստանի էներգետիկ համակարգի ըը ըը մաս եկազմել եւ աշխատել է այդ համակարգում սկզբից ըը ավելի անկարևոր հետո արդեն պատասխանատու պաշտոններ է զբաղեցրել Ա, այնքան էլ չի փայլել այսպես բարչարար վարչարարի հմտություններով եւ այն բարդքերը, որոնք որ, որ կտակվել են Գազպրոմից, Հայռուսգազարդից, Հետեբանկով եւ Որի պատճառով մենք գույքով ենք վճարել ռուսներին եւ այլն։ Հենց իր դուք, պաշտոնաբարման ընթացքում է յեղել այս, այս այս անկեղծ ասած երբեք չեմ բացարձակ կնատակ, համաձայն չ ասած առաջի անգամ եմ լսում Պարոն Караเปեցյանի մասին գնահատական, որը ոչ դրական է, այսինքն դուք համարում եք ինքը վատ վարչարար է եղել, ճիշտ հակառակ էս։ Միշտ լսել եմ իր մասին, եւ երբ Հայ Ռոզգազարդի տնօրենն է եղել եւ որպես Երևանի քաղաքապետ, որ նա իսկապես լավ վարչարար է, նորարար մտածումներով, չգիտեմ, աշխատելա ոճով, գործելակերպով եւ ալեն միայն դրականն եմ լսել եւ վստահ եմ, որ այդ իր փորձը գիտելիքները Ես նաև այսօր ասացի ազգային ժողովին, իրեն հարցուղելից նաև արտակարգ մարդկային թվալները միայն կնըստեն այն խնդիրների լուսմանը, որոնք կանգնած են իր որպեզ վարչապետի եւ նոր իր կողմից նոր ձևավորվելիք կառավարության առջեւ։ Հուսանք, պարմ Մարտիրոսյան։ Գալով այսօրերի ամենակարևոր քաղաքական միջոցառմանը, տեղական ինքնակառավարման մարմինների ներդրումներն են այս Իրաքի եւ նաեւ հոկտեմբերի 2-ին այս մենք տարատեսակ լուրեր ենք ստանում որ հանրապետական ուսակցությունը այսպես հետապնդումների ընթարկում տարբեր տեխնատուրների նրանց հաջարվելցնելով նրանց ինքնաբավ ցարքի դիմումներ բարտադրելով սփռնալով ծեր գործընկեր ուսակցությունը նախին գործընկեր կամ այսօր ծեր այսպես անդիմադիր գործընկեր գործ ուսակցության ներկայացուիչը քիչ առաջ այս նույն ծաղարում բարգավաճայ հայաստան քուսակցության արաշնորթը ասում է որ տարբեր համայնքներում շարունակում են այսպես բռնություններ շարունակում են սպառնալ իրենց տնակատուներին այս մթնոլորտում եւ այս մթնոլորտը ինչքան ով է պատասխանում հուլիսյան իրադարձություներին խորենացի փողոցում տեղի ունեցած իրադարձություներին մարդկանց սпасումներին չեք կարծում որ մի անգամ կարելի է մեր ժողովրդին հնարավորություն տալ։ Գոնե տեղական մակարդակում։ Գիտեք, նախ կոնկրետ փաստեր պետք է հնչեցնել, որ որ հնարավոր լինի ողնաբանել դրանք, ինչ ճնշումների մասին է խոսքը։ Փաստեր հնչում էին ստուդիայում։ Ես չեմ կարծում, որ դուք տեղյակ եք, որ ես ձեզ այդ փաստերը կը կրկնեմ։ Անթանոր մտնոլորտի վերաբերյալ։ Ես ընդհանուր մտնոլորտի վերաբերյալ կուզենայի իսկապես խոսել։ Ես ուղակի վստահ եմ եւ կարծում եմ ոչ մեն ես, որ այս պահին իշխանությանը կառավարող ուժին բացարձակապես որևէ կարիք չկա ճնշումներ գործադրելու անդիմադիր դաշտի նկատմամբ կամ առանձին տեգնացնելու ինչ որ ճնշումներ բանացնելու այն, այնպիսի բաներ անելու ինչի մասին դուք խոսում եք դրա կարիքը չկա որովհետև առավել քան երբևէ քաղարող ուժը իրեն վստահ է զգում այս պահին եւ դե այդպես գումեիք երբ որ դուք պարտվում եք Վանաձորում Գյումրիում հիմա այդ նույն քաղաքներում այնպեսի այն քիչությունները դերտերի չեն ունեցել ովա պարտվել Վանաձոր։ Նախորդ համապետական բոլոր ընտրությունները 2013 թվականի ընտրությունները հենց հաթո համանadrությունն է պարտվել իշխողը։ Խոսքը նրա մասին չէ որ կառավարը ուժը միշտ 100% ձան։ Միտեղ պետք է պարտվի միտեղ հաղթի միտեղ շատ ծանեստանա միտեղ քիչ ծանեստանա եւ այլն այսինքն դա նորմալ է Երևանի քաղաքի կենտրոնում ներ գործողությունները գործողությունները այդ նույն քաղաքներում այսօր հույս չեն ներշնչում որ դուք ես հենց դրա մասին պատրաստ եք բարտվել հենց դրա մասն եմ խոսում որ ցավոք սրտի ուղակի հակառակ դաշտում չկա այս պահին որևէ մի ուժ որից իշխանությունը պիտի բախենա վախնա ոչ vaťի <վատի> մաստով, այսինքն <այու> որը մարտակից <դեղ>, հասարակության համար սա քննիր է, սա դեռ ոչ մեր իշխող կուսակցություն ոչ մեր ընդդիմության հա ոչ մի այլ։ Մեր ամբողջ հասարակության երկրի համար քննիր է սա առանձին հասարակության թեմա, որտեղ առանձ ուժեղ ընդդիմության իսկապես ուժեղ կայացած ընդդիմությունը ճարջրկված շատ բառը չգիտեմ ինչու vaťը ընդդիմ ինստիտուցիոնալ ինքերի վրա դրված ընդդիմության չի կարող լինել ժողովրդավարություն։ Իսկ առանց ճիշտ ժողովրդավարության մեր երկիրը ապագա չունի, մենք ուղղակի այլ ընտրանք չունենք, պիտի լինենք ժողովրդավարական երկրի։ Դե Նիկոլ Փաշինյանը օրինակ շարի հայտարարում է, որ ինքը միակ կամ Հայտարարում է, բայց այդպես չի։ Չի նշնչում, որ կլինի այդպես։ Ես գոնե չեմ տեսնում, որ կա որևէ մի քաղաքական ուժ, որը կարող է ձեռնոց դնել իսկապես իշխող հասակությանը այս պահին թե տեղական ինքնակառավարման մարմինների ինտրուդում ոչ ամբողջությար կարող են լինել համայնքներ, որտեղ ալտերնատիվ տեղնացուներն են ածնեն, թե հատկապես առաջիկա խորհթանական ընտրությունները, որոնք կարևորագույն քաղաքական իրադարձությունն են լինելու մեր երկրի համար գոնե տեսանելի ապագայում։ Պարմատրեյան Երեկ քաղաքական ուժերը, 5 խմբակցություններ, ստորագրեցին համազենագիր ընտրական օրենսգրքի շուրջ ը դրացուցակները ըստորեն քնարկած անձանց հարաբերակվելու են դուք որպես համանադրագետ քանիցս նայ վ մեզ մոտ նշել եք որ այդ ցուցակները երբեք ու երբեք չեն դրամադրվել որովհետեւ դա հակաս համանադրական է Դ, դա հակաս համանադրական է դուք կարել հայտնել որ այո ես քանիցս ճիշտ եկ ասում խոսել եմ այդ մասին եւ իմ նախորդ աստացի որը մթราմաբանության մեջ է նայψա։ Իշխանությունը չի վախենում ընդդիմությունից, այսինքն փաստորեն բոլոր պահանջները կատարվել են։ Ընդդիմությունը գոնե մտածելու մտորելու տեղիք պետք է ունենա այս տեղը, լի է։ Եթե իշխանությունը գնում է հակասამართականը։ սամանադրական, Հակասამართականի հարցը չի։ Խոսքը գնում է այն մասի, որ ցուցակները հ հարաբարակերելը ընտրություններից հետո ուրեմն չհարաբարակել։ Իշխանան հնարավորություն է տալի ինչ-ինչ ուրեմն խախտումներ անել եւ այլն։ Մենք ասում ենք, որ դա չի համապատասխանում իրականությանը վրակարիքը չկա պատկերացեք մի օրինակ ները ընդրական ցուցակը ստորագրված ցուցակները ընտրություններից հետո հրաっぱակվեցին ես եկա տեսա որ ձեր անունը այնտեղ կա ստորագրված իսկ ես իձուքին հարևանն եք ես, ես հայտարում եմ որ իմ հարևանը չի չի եկել 5 տարի հա 5 տարի հաստատում չէ բայց իր անունը կա Ինչ հիմք կարող է սահանձանալ որևէ հարց։ Դուք միսուրը գալիս եք իմ հարևան, ասում եք, չէ, բայց կներեք, ես եկել եմ, քիվարկել եմ, ձեր ինչ գործնա իմ հարևանի կամ ինչո՞ւ մեկի։ Իմ տեղը որոշելու ես եկել եմ, չեմ եկել եւ այլն։ Ո՞վ ա ստուգելու։ Ժամանակին, եթե հիշում եք, պահանջ կար տարիների, որ ընտրական ցուցակները նախորոք հրապարակվեն որ դա ինչ որ հարցը լուծում դրանք հիմա նախորդ հ հարաբերակվում են բոլոր ընտրությունները ես անկեղծ ասած որևէ մեկին չի գտնեմ որը գնում է լուրջ նայում է ինքան այդտեղ է չ գնում է ընտրությունների օրը կամ Իրանն է կամ Չինկա բողոքականը որևէ հարց դա չի լուծում լավ պատմականներ այդ համազայնությունն ասած որովհետեւ Լևոն Զուրաբյանը ասում է որ աննախորդ Թե որ Լևոն Զուրաբյանը ասում է որ ու մի բանկի պատմական է եւ այլն բայց ելեմ կրկնում խնդիրը ուժեղ ընդդիմադիր բևեռ ունենալու մեջ չէ։ Այսինքն չունենալու, որ ունենք այդ բևերը, դա է խնդիրը։ Եթե ունենանք ուժեղ ընդիմադիր բևեր, վերահսկողական մեխանիզմներ եղել են միշտ տন্তրական օրենսգրքում բոլոր ժամանակներում մեր երկրում։ Նույնիսկ դրանց քարիկն է չկա, 90 տվականի ընդրյունները բոլորըս ընդունում ենք, անցնում որովհետև վերահսկվել են նորմալ։ Ուժեղ ընդիմություն ըղա իդեմս հայաց համազգային շարժման եւ այլն։ Հիմա եթե մարտիկ ընդդիմադիր կուսակցությունն է ունեն մարտիկ բոլոր հանձնաժողովներում։ Ընդհանրապես եթ դա պարտական, կուսակցական, ուրեմն սկզբնական կազմակերպություններ ունեն, անդամների քանակ ունեն, բոլոր բոլոր ու համայնքներում ունեն ներկայացվածություն։ Մասնագիտական խնդիրներ ունեն, մարդկային ռեսուրսի խնդիրներ ունեն եւ այլն, դա է խնդիրը, դա է խնդիրը, թե՞ չէ ցուցակները կհհարապարապեն չեն հարաբարակվի, չգիտեմ, լուսանկարանող, տեսանկարանող սարկեր կտեղադրվեն այս կնի, դա հա լավ է, թող լինի, ես դեմ չեմ այսինքն դա միայն կապացույցի որ խնդիրը այդտեղ չէ խնդիրը այնտեղ է որ անդիմությունը թույլ է միավորված չի գաղափարական չի այլ ընտրանք չի բայց չեք կարծում որ հասարակության ոստեության չի վստահում այլևս քաղաքական ա ճանապարհներին, քաղաքական տեքստերին եւ դրա բառապացույտներն նաեւ հulisian իրադարձությունները եւ այդ իրադարձաններ հետեւանքով հասարակության աջակցությունը այդ իրադարձություներին, այդ զինված խմբի գործողություններին, որ դաբիջելի, միջելին դրու։ Անկանոնապես քաղաքական դաշտին տրված գնահատականի հետեւանք էր։ Ոճմիային իշխանությունը, այլև ընդդիմության շատ ու շատ հատվածներին, որոնց անգործության հետեւանքով հասարակության միստվար հատվածը ցտեսի իր խնդիրների բացraձայման, վերհանման մեխանիզմներ եւ նրանք լուծում մտեսան։ Ես կարծում եմ մենք մեկընդ միшт բոլորս, այսինքն քաղաքականությամբ զբաղվող բոլոր, բոլոր մարդիկ եւ քաղաքական գործիչները, լրագրողները եւ վելույցաբաները պիտի պարտադրվեն հասարակություն բառը տեղի անտեղի չօկտագործել, ժողովուրդ, հանրություն եւ հանդես գալ 1000 հոգի մարդը դա հասարակություն չի։ Որքան էլ իրենց պանջները քանի հոգին է հասարակություն։ 3 միլիոն, 3 միլիոն հոգին։ Հասարակցան անունից հանդես եկողները միշտ ուրեմն այդ հասարակության ավելի շուտ խափեության խा, խाप, են մատնում, քան թե ինչ որ հարց են լուծում։ Ձեր նա շատ իրադարձումների նույնպես առանձին կարելի մի ծրագիր նվիրել այնքան բովանդակալից են դրանք եւ վելուցել այդ իրադարձությունները, բայց այդ իրադարձությունները, եթե մերս այսօրվա հասարակական կոնտեքստում ասենք, եւս մեկ անգամ իսկապես ցույց տվեցին, որ այո, անդիմադիր քաշկա, եւ եթե այդ այս այտն դիմությունը չլինի քաղաքական ճանապարհով, ընտրությունների ճանապարհով երկրում իրավիճակ փոխելու, չէ, երկրում քաղաքական ճանապարհով իրավիճակ փոխել հնարավորը եւ ընտրությունների բայց իշխող ուժը մեղավոր չէ որ ինքա շատ ավելի ուժեղ է քան թե դիմացի ուժերը եւ հաղթում է հասկանալի է քննադատություններ են հնչում իշխող կառավարության նկատմամբ իշխող հանրապետական կուսակցության նկատմամբ նորմալ է դա ոչ բոլորին է դուր գալ բայց դիմացը պետք է լինի այլ ընդդրակ այլ ընդդրանքը չկա Իսկ դա իսկապես խնդիր է եւ մարտահրավեր է։ Այդ դանդлен տրանսկի չգույցունն է ստեղծում նաեւ ՊՊԾ գնդի գրավման օրինակ իրողություններ։ Չէ, մենք եկեք պայմանավորվենք ասենք, ՊՊԾ գնդի գրավում կամ այլ իրադարձություններ չեն կարող ուրեմն մեզ ստիպել մտածել որ անդիմադիր բևեր պետք չի այդ անդիմադիր բևերը չպտի լինի ուժեղ եւ չպտի կարողանա մարտահրավեր նետել իշխող ղեկավարին եթե չկա ուզում եք 100 հատ պպց գունդ գravel դրանից ոչինչ չի փոխվեր դա ընդհանրապես հերթական հանցագործությունն է շատ ծանր հանցագործություն որը չգիտեմ որի քարիքը բացարձակապես չկար մարտահրավերներ է եւ այլն չեմ կարծում որ դա իհարկե ելեմ կերկնեմ առանձին <են> խոսակցան <փ�ի փոտքյակ>, թեմա է բայց այն որ քաղաքական դաշտը պիտի առողջ լինի բարի ճիշտ իմաստով եւ իշխանությունը գլխերին ինչ պետք է բամփի երբ որ այդ առողջությունը գա հասնի մի մակարդակի երբ որ կարող է լուրջ մրցակից դառնալ իշխանությունը իշխանության գործը ճիշտ բարը կարավարող ուժն է ոչ թե որովհետեւ ընդդիմությունն է իշխանության մաս սուղակի այն ընդիմադիր ուժը Այո։ Ազգային ժողովի խմբակցությունների քեսի շատը ինդիմադիր են, այսինքն ստեղծում են դրամագակից։ Այո։ Կառավարող ուժը կամ որևէ մի ուժ պարտավոր չէ պայմաններ ստեղծել եւ աջակցել, որเปզի այլ ուժերը ուրեմն իր դեմ պայքարեն։ Դա իր իր գործը չի։ Իհարկե մեր ինդիմադիր գործընկերները դա շատ կցանկանային, որ ասենք դայակությունը խանրապետական երեն... կուսակցությունը իրենց աջակցել իրենց փողային ինչով բան, բայց այդպես չի լինում եւ այդ դա անտրամաբանական, իրենք պետք է կայանան։ Դե մեր պետությունը պիտի այդպեսի միջավայր ստեղծի։ Այդպեսի միջավայր ստեղծի, այդպեսի միջավայր կա։ Ես ծartսավորվեն եւ 4 տարուց ավելի ազգային ժողովի պատգամավոր եմ, ազգային ժողովում եւ օրենքով եւ ավանդույթի ուժով ստեղծված են բոլոր պայմանները անդիմադիր գործունեության համար այսինքն ով է խանգարում բոլոր խմբակցությունների միավորվել գոնե ինչ որ հարցի շուրջ այդպիսի դեպքեր եղան եթե հիշում եք այդ քարիա գերիակ մի փախ իսկապես ծողերոց էր առաջանում որ իրենք միավորվում են նորմալ է բայց հետո որ դա իրենց չի հաջողվում ինչ որ անձնական ամբիցիաների կամ այլևայլ պարգևներով այստեղ խնդիր կա եւ դա կառավարող կուսակցության խնդիրը չի, բայց հասարակության համար սա խնդիր է։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան այս դրույթի համար։ Ես հիշեցնեմ, որ մենք վերջին օրերի իրադարձությունների շուրջ զրուցում ենք ազգային ժողովի հանրապետական խմբակցության падգամավոր Լևոն Մարտիրոսյանի հետ։